Խաղություն Աստծո ժողովուրդ։ Խաղություն ձեզ։ Կրկին հարց են ուղղել հոգևոր շատ լավ թեմա է նորից։ Փակասու մարդկանց հետաքրքրում է հոգևոր իմանալ։ Արկադի եղբայր ջան, հարց ունեմ։ Հիսուսը համբարձվեց երկինք մարմնով։ Իսկ մենք հոգով պետք է լինենք դրախտում։ Կմեկնեք հոգևոր տեսանկյունից շնորհակալություն։ Անպայման հոգևոր իհարկե, համ կմեկնենք, համ տեցենք հասկանամ, համ հոգևոր հասկացությունները իսկականից կյանքը։ Հիսուսը մարմնով գնաց դրախտ, մենք հոգով դիլնենք դրախտում, չէ՞, հարցը ասել։ Հիսուսը մարմնով, ախր, եթե մենք նորից ու նորից նույն բաները ոնց որ անդադ կրկնեմ, բայց պետք է կրկնեմ, էլի։ Գիրը, որ գրված է, դա գիր է, գրի միջի հոգին պետք է հասկանանք։ Այն, որ գրված է Հիսուսը մարմնով գնաց դրախտ, դրա հոգիվորը մենք պետք է հասկանանք։ Նույն Հիսուսն ասեց, մարմինն ու արյունը չեն ժառանգում երկինքի արքայությունը։ Գիրը տենց ասում, ստե գիրը պրատի բան անում, ռեչա անում, հակառակ ասում։ Մարմնով համբարձվեց երկինք, չի համապատասխանում, Աստվածաշունչը իրար Բաբելոնա սարքը։ Բայց Աստված Բաբելոնը խորտակեց, հայտության մեջ գրված է, վայր գցվեց է Բաբելոնը։ Սուրբերի փայլը երևաց, հենց Բաբելոն ընկավ։ Սա որպեսի Բաբելոն չլինի մեր մեջ հոգևոր հասկանանք։ Լավ, ի՞նչ է նշանակում։ Հիսուսը մարմնով կարդամ այդ տեղը լավ գործ կարաքելոցի մեջ, թե մարմնով ոնց համբարձվեց երկինք Հիսուսը։ Էդի գրված է գործ կարաքելոց առաջի գլուխ 9-ից 11 խոսքերը։ Երբ որ գնացին Գալիլեա 40 օր համբարձվելուց հետո Հիսուսի, հետ մենք Գալիլեա իրանց աչքի առաջին համբարձվում է, տեսեք։ Եվ երբ որ այս ասաց, նրանք նայելիս վերացավ։ Մի ամպ վեր առավ նրանց։ Վեր առավ նրանց աչքերիցը։ Եվ դեռ որ նրանք աչքերը ուղղած մտիկ էին տալիս դեպի երկինքը, նրա գնալիս։ Ահա երկու մարդիկ երևցան նրանց սպիտակ հանդերձներով, որ եւ ասացին. ով գալիլացի մարդիկ, ինչ եք կանգնել եւ մտիկ եք անում դեպի երկինքը։ Այս Հիսուսը, որ ձեզանից վերացավ երկինքը, այնպես կգա, ինչպես նրան տեսակ երկինք գնալիս։ Ոնց տեսակ մարմնով վերացավ դեպի երկինք, այդպես էլ մարմնով պետք է երկինքից գա։ Հիմա տեսեք, երկինք հասկացողությունը մենք ինչ ենք պատկերացնում։ Մենք արեք ֆիզիկական ձևով քննենք երկինքը։ Հոգևոր երկինքը հասկանում ենք մեր բարձր հասկացողությունն է։ Ոչ տեսանելի հասկացողությունն է, երկինք հասկացողությունը։ Իսկ երկրավոր հասկացողության, որ նայենք մեր երկրագունդը այսօր երկնքի մեջ է։ Կարող է մեր երկրագունդը երկնքից դուրս է։ Դες երկնքի մեջ է։ Աստղերը, արևը, բոլորն էլ երկնքի մեջ է։ Ինչ երկնքի մասին է խոսքը, ես չեմ կարող էլի հասկանամ, ասենք, առաջ որ մարմնավոր կարդումի, զարմանում եմ, ասում եմ, երկնքի մեջ ենք մենք։ Ո՞նց գնաց երկինքը, ո՞նց երկնքից պետք է գա։ Երկրագունդը չի մարդը հասկանում եք, այն խավարը մարդու միջի հասկացողությունը, որ խավարը անհասկանալի է, պետք է լուսավորվի, պետք է հասկանաս դու։ Այլապես չի կարա մարդը ծառայի Աստծուն, ընենց ոնց որ Աստծու կամքն է, ոնց որ Աստված ուզում է։ Հիմա տեսեք, Հիսուսը մարմնով գնաց երկինք, այսինքն խոսքը, Աստվածային սիրո խոսքը, որը փրկում է մեզ այսօր, որը փրկում է մեզի մեր մեղքերից։ Դա Հիսուսն է, հոր բերանից դուրս եկած խոսքն է։ Հիսուսը մարմին հագավ, այսօր մեզ հագնում է Հիսուսը։ Մարմինը հագնում, Հիսուսը իմ մեջ մարմին հագավ։ Պողոս առաքյալն ասում է, ինձի տեսակ հորը տես։ Հիսուսն ասաց, ինձի տեսակ հորը տեսակ։ Պողոս առաքյալն ասում է, ես Հիսուսին եմ նման։ Ես չէ, այլ Հիսուսն է անը։ Հասկանում եք, Հիսուսը այսօր իմ քո մեջ է, սիրելիներ, ով հավատում է, մարմինը հագե Հիսուսը, քո մարմինը հագել է Հիսուսը։ Ու այդ քո հագած մարմնով Հիսուս եթե իմ մեջ է, ես երկինքն եմ մտնում, երկնային հասկացողության մեջ եմ մտնում։ Եվ երկու սպիտակ հանդերձներով, երկու այսինքն սուրբ խոսքերը, սուրբ Աստծո ծառայող մարդիկ հրեշտակները հայտնում են մեզ մտքի միջոցով, միտքն է դա, հրեշտակը ծառայող հասկացողությունն է, Աստծո խոսքն է մեզ ծառայեսն է։ Ու
այդ մարդիկ այդ հասկացողությունը ինձ ասում է, ոնց դու հասկացար երկնային խոսքի, խոսքը ոնց քո մեջ գնաց երկինք, այտենց էլ մարմնով գալու է ինքը։ Այսինքն մարմնով ես այսօր երկնքում եմ, երկնային քաղաքացի եմ, բայց մարմնով եմ։ Հիսուսը հասկացողությունը Հիսուս երկնային իմ մեջ մարմնով է եկել։ Առանց մարմնի խոսքը, հասկանում եք ինքը սուրբ է կա, բայց մարմնի մեջ է օգտագործվում խոսքը։ Խոսքը մարմնին է օգտագործում։ Խոսքը ասում է բարություն արա, համբերյան երազիճա, խոսքն է ծառա, մարմնով է խոսքը երևում կատարվում։ Իսկ եթե մենք նայենք մարմնով, թրաշով, այդ եղեղեցիկ տղեն պետք է գա, Մատթեոս 14-րդ գլխի մեջ գրված է, որ ամեն աշ պետք է տենա այդ բանը, ոնց որ կայծակ նախապը։ Դաժե մեր են կողքի շենքում իշնի Հիսուսը, ես չեմ կարա տենամ իրան։ Ուր մնաց ամերիկացին կամ մի հատ ուրիշ երկրի մարդը ամեն աշ տենա Հիսուսին, որ եկա։ Եթե մարմնով եք պատկերացնում, իսկ եթե հոգիով է գալը, իրա մեջ է գալու ինքը տենում է անպայման։ Վարքյանական ինքը տենում է այդ արդարությունը։ Այդ փրկությունը տենում է այդ մարդը, ու ամեն աշ կա տենում էդի, որտեղ ամեն մարդու մեջ է գալի։ Հոգևոր հասկացողության պահով եմ ես ասում, ես սիրելիներ։ Տեսեք, Հռոմեացիների 7-րդ գլուխ, ես էլ կարդամ, Հռոմեացիների 7-րդ գլուխ 4-ից 7-րդ խոսքերը։ Այնպես էլ եղբայր դուք Քրիստոսի մարմնովը մեռակ օրենքի, որ ուրիշ լինեք։ Նրան, որ մեռելների միջից հարություն է առել, որ պտուղ բերեք Աստծուն։ Ասում Քրիստոսի մարմնովը որ մեռանք օրենքին, մենք մեռել ենք օրենքին, չէ՞ որ հոգևոր է ասում։ Մենք երբ ենք մեռել օրենքին։ Հələ որ կարդանք ամբողջ Աստվածաշունչն ասես նրբությունները մենք չենք նայում։ Որպես պատմություն կարդամ ընցնում ենք ու ով ինչ ասում է, քարոզվա մեզ, մենք ինչ լսում ենք, էդի ենք խոսում, բայց այս կարևոր բաները մենք անտեսում ենք միշտ Աստվածաշնչը։ Դուք որ մեռանք, մենք որ մեռանք օրենքին ասում է, որ ուրիշ ելնենք։ Նրան որ մեռելների միջից հարություն է առել, որ պտուղ բերենք Աստծուն, որովհետև քանի որ մարմնով էինք, ինչ մարմնով չենք, իմի Պողոս Արաքյանը գրել Հռոմեացիների թուղթը։ Ասում են որ մարմնով էինք այն վաղտ։ Մեղքերի կիրքերը, որ օրենքովն էին, զորանում էին մեր անդամներումը, որ մենք պտուղ բերենք մահին։ Բայց հիմա արձակվեցանք օրենքիցը մեռնելով նրան, որով որ բռնված էինք, որպեսզի հոգու նորոգությունով ծառայենք եւ ոչ թե գրի հնությունով։ Այլ հիմի կենթանի ենք ասում, մեռած չենք, մենք մեռանք օրենքին, հոգևոր է խոսում։ Մահ հասկացողությունը դադար հասկացողությունն է, լռություն հասկացողությունն է։ Ես մեռա օրենքի հանդեպ, այսինքն օրենքը չի գործում իմ վրա, չի ասում մեղավոր ես, որ ես արդարանամ կամ ասեմ հա մեղավոր եմ։ Մեռած եմ ես օրենքին, օրենքը իմ վրա իշխանություն չունի։ Խի, որտեղ ես գող չեմ, օրենքը ո՞նց ինձ գողության վրա կարա դադի։ Ես սպանող չեմ, ատող չեմ, բամբասող չեմ, օրենքը մեռած եմ ես օրենքի համար։ Օրենքը իմ վրա իշխանություն չունի։ Հասկանում եք հոգևոր, նորից հոգևոր միտք կազա։ Մի հատ էլ կարդամ Հովանես Ավետարան 6-րդ գլուխ 54-55 խոսքը։ 53-ից լավ կարդամ, ասում է հրյաներն էլ իրար հետ կռվում էին եւ ասում, սա ինչպես կարող է իր մարմինը տալ մեզ ուտելու համար։ Հիսուսն էլ նրանց ասաց. ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե մարդի որդու մարմինը չուտեք եւ նրա արյունը չխմեք, կյանք չունեք ձեր անձերումը։ Իմ մարմինը ուտող եւ իմ արյունը խմողը հավիտենական կյանք ունի, եւ ես հետին օրումը կհարուցանեմ նրան։ Ու շարունակությունը գայթակղվում են աշակերտները այս խոսքերից էթում են։ Խեն գայթակղվում, որտեղ մարմնավոր են հասկանում, ով կարա սրա մարմինն ուտի արյունը խմես, ինչ է խոսը։ Այսօր նույնը մարմնավոր ասում Հիսուսը, իմ արյունը ով որ չխմի, մարմինը ով որ չուտի, կյանք չի ունենա։ Սա մարմնավոր է։ Սա գիր է, որը սպանում է, դու չես կարա մարմինն ուտես կամ արյունը խմես, բայց հոգևոր կյանքու խաղաղությունն է, մենք Քրիստոսին ուտում ենք, այսինքն խոսքին ուտում ենք։ Ոնց որ ֆիզիկական հաց ուտելով մեր մարմնին, ֆիզիկական մարմնին կյանք է տալի, այնպես էլ հոգևոր խոսքը ուտելով մեր հոգուն կյանք է տալի։ Կերակուրն է մեր հոգու ինքը։
Եթե մենք մեր հոգուն չկերակրենք, կնվաղի մեր հոգին, կմահանա, կդառնա մարմինի պես, կլռի, կդադարի գործանելուց, բարի գործանելուց։ Իսկ արունը փորձությունն է։ Մեր փորձությունների միջով խոսքը տալու է մեզ փորձության։ Խոսքը ասում է սիրի քո թշնամուն։ Օրինակ, բայց ո՞նց սիրեմ արա, երեք զրույց ենք անում, մի եղբայր ասում է, ախր սպանել են մեր պապերին, մորթեր են, էս են արել, ո՞նց սիրենք։ Իրականում որ նայում ես մարմնավոր ո՞նց սիրես։ Ու պատերազմա բերեմ, արյունա բերեմ, այդ արյունը պետք է խմես դու։ Որ կյանք ունենաս։ Այսինքն պետք է այդ արյունը, այդ տանջանքը քո միջի Քրիստոսի արյունը, օծության, արդարության համար տանջվելը, պետք է կրես այդ տանջանքը, որ փրկվես։ Իսկ խոսքը մարմինն է, որ պետք է ուտես, որ փրկվես։ Եթե խոսքը կերար, լսար, դու պետք է կատարես, իսկ կատարելը տանջանքով ալնեմ, արյունով ալնեմ։ Իսկ երկուսը մեկտեղ ասում ով որ չանի, չի փրկվի, կյանք չի մտնի։ Այսինքն էլի հոգևոր, ոնց գծում ենք հոգևոր, մարմնավոր չի։ Առաջի Թեսաղոնիկեցիների 4-րդ գլուխն էլ կարդամ ամենքիս համար, 4-րդ գլխի 14-17-րդ խոսքերը։ Որովհետև սա ենք ասում ձեզ Տիրոջ խոսքովը, թե մենք որ կենթանի մնացած ենք, մինչև կներեք, մենք որ կենթանի մնացած ենք մինչև Տիրոջ գալը, ննջեցյալներիցը չենք առաջանա։ Պողոս առաքյալն ասում էսի, որտեղ ինքը Տերը հրամանով, հրեշտակների ձայնով եւ Աստծո փողով վայր կգա երկնքիցը։ Եվ Քրիստոսով մեռելներն առաջ հարություն կառնեն, հետո մենք որ կենթանի ենք մնացած 2000 տարի առաջ Պողոս առաքյալն ասում։ Այսինքն մինչև մի սաղա Պողոս առաքյալը, եթե նայեն գրով, իր հետ էլի մեկտեղ մի քանի օքել են սաղ ասում, որ մենք կենթանի ենք մնացած, հետո մենք կենթաններս բան կդինենք։ Եվ հետո մենք որ կենթանի ենք մնացած, նրանց հետ մեկտեղ ամպերով օդի մեջ կհափշտակվեն Տիրոջը դիմավորելու։ Եվ այնպես ամեն ժամանակ Տիրոջ հետ կլինենք։ Ուրեմն իրար մխիթարեցեք այս խոսքերով։ Ով կենթանի է, մեռած չի։ Նայեք, մեղքի համար ես կենթանի եմ Աստծո համար։ Կենթանի նշանակում է գործող, շնչող, տեսնող, զգացմունք ունեցող, զգացմունք փոխանցող, կենթանություն է, կյանք։ Քրիստոսով կենթանիները։ Հասկանում եք, չէ՞ միտքը, հա, կենթանին հենց այս հասկացողությունն է։ Իսկ մահը, մահացածը, որ մայրը մեռած է Քրիստոսի հանդեպ։ Պետք է ներես մարդուն չի կարում ների։ Կենթանի չի որ ների, գործի։ Մահացած է կենթանության հանդեպ։ Մահացածները, որ մեղք են գործել, որ սխալներ են գործել, հարություն պետք է առնեն։ Տերը հարություն է տալու, Հիսուսը հարություն է տալու իրանց։ Ու իրանք հարություն են առնելու, կենթանանալու են, արա էլ չեմ անելու էդի, առաջ եմ հետալու։ Արդեն կենթանացավ։ Եվ որ չէին ներում իրան հետ ներողություն ախնդրում, ներում արդեն հարություն առավ այդ մարդը։ Ու Հիսուսի հետ սկսեց ապրել։ Իսկ սրանք որ կենթանի էին մնացել, մեռած չէին։ Նրանք էլ իրանց հետ մեկտեղ պետք է հարություն առնենք, այսինքն այստեղ Աստծո մեծ սերն է ցույց տալի, որ մեղք ես գործում երբեմն, սխալ ես անում, բայց սրտով զղջում ես, սրտով այդ մեղքը չես սիրում դու, ատում ես այդ մեղքը, քեզ հարություն է տալի Տերը։ Դավիթը մեղք գործեց, ահա որ մեղք գործեց, շնության մեղքը Բերսաբեի հիշեկելը։ Աստված ներեց իրան, որովհետև սրտով չէր ուզում, չէր ցանկանում, ատել է, Դավիթը մինչև այդ Սաղմոսների մեջ գրել էր, Տեր, քեզ չսիրողներին ատում եմ ես։ Մեղքին ատում եմ ես, բայց իր ոտով գնաց ընկավ մեղքը, այսինքն չգիտակցելով, չհասկանալով, զղջաց, իսկ Տերը նայեց ոչ թե իրան գործին, այլ հարություն տվեց Դավիթին, այդ մեղքերից մեռած ժամանակ իրան հարություն տվեց, ասեց ես եմ այդ մեղավորը, ու այդ մեղք չգործեց ինքը, հարություն առավ ու Տիրոջ հետ էր ինքը։ Միտեղ էլ կարդամ ժամանակի առումով, ուրեմն Ծննդոց 5-րդ գլուխ 21-24 խոսքը։ Եվ Ենովքը 65 տարի ապրեց եւ ծնեց Մաթուսաղային, եւ Ենովքը Աստծո հետ վարվեցավ։ Մաթուսաղային ծնելուց հետո 300 տարի ապրեց եւ տղեր եւ աղջիկներ ծնեց։ Եվ Ենովքի բոլոր օրերը 365 տարի եղավ։ Եվ Ենովքը Աստծո հետ վարվեցավ եւ չէր գտնվում, որտեղ Աստված առավ նրան։
300 տարի Աստծու հետ վարվեց Ենովքը 65 տարեկանում ամուսնացավ, Մաթուսաղային ծնեց, ստե Մաթուսաղա բնագրով նշանակում է մահ ղրկել, այսինքն վադիմաստով չէ մահը, մեղքի հանդեպ մահանալ, Մաթուսաղային, Ենով նշանակում է նվիրված, եթե դու Աստծուն նվիրված ես, մահ ես ուղարկում մեղքի հանդեպ, մահանում ես մեղքի հանդեպ, եթե նվիրվում ես Աստծուն, ծնվում է քեզանից հաղթել չարությանը, Մաթուսաղային նշանակում է մեղքից կազատի, եթե Աստծու հետ նվիրված ես դու, Աստծուն ես նվիրված, արդարության գործեր ես անում, նվիրված ես Աստծուն, քեզ երկրի վրա էլ տեղ չի գտնվում։ Ոմանք ասում են մարմնով ելավ Ենովքը երկինք, հա, մարմնով, ինքը երկրի վրա է, ես այսօր երկնքում եմ, մարմնով երկինք եմ ելել, եթե արդարությունը բարություն եմ անում։ Դու եթե այսօր բարություն արդարություն ես անում, մարմնով երկնքում ես դու։ Գործերովդ քո արդարությունովդ երկնքում ես դու։ Այս միտքն է, սիրելի հարց տվող, իսկ որ տես Քրիստոսը մարմնով ելավ դրախտում, արդեն էսի ուրիշ հարց է։ Դրախտի մասին գրված է, որ Հիսուսն այդ երկինքի արքայությունը, դրախտը ստենդեմ մի փնտրեք, ձեր մեջ փնտրեք։ Ձեր մեջ փնտրեք այդ հանգստությունը, խաղաղությունը, ուրախությունը, Աստծո ներկայությունը, քո բարի գործերը, քո վայելչությունը, քո թագավորությունը, քո քահանայությունը, քո մեջ փնտրա։ Սա այս մասին է խոսում։ Հիսուսը մեր մեջ այդ մա երկինք, մեր մեջ երկնքից գալիս է մարմնով, որ գործենք մենք բարի գործեր անենք։ Իսկ ամենակարևորը հարց, որպեսի չառաջանա էլի ձեր մեջ, բա հետո մեր մահից հետո։ Մեր մահից հետո արդեն հանդիպելու ենք իսկական երկնքի, իսկական դրախտին, իսկական Քրիստոսին, իսկական Աստծուն։ Ստե երկրի վրա շուքն է, երկնայինի շուքն է գրված է։ Եվ մեր մեջ ենք իսկականը տենեմ Աստծուն, ու մենք երբ որ ելանք երկինք, արդեն իսկականը տենալու ենք ընդ։ Իսկական ասելով ես նկատի ունեմ հավիտենական անշարժ կայուն կյանքը, կայուն երկնքի արքայությունը, ասած ասած։ Երկնքում ենք տենալու, որովհետև երկնքի մասին նորից եմ ասում, շատ անգամ ասել եմ տարբեր տեսահոլովակների մեջ, երկնքի մասին գրված չի մեզի, թե դրախտում սենց ալնելու, դրախտում գրված է մի բան, որ երջանիկ եք, ուրախություն, ցնծություն անելու ընդ է։ Գիշեր ցերեկ սուրբերը ասելու են սուրբ է, սուրբ է, սուրբ է Տեր, փառքես, փառքես, փառքես Տեր։ Բայց գրված չի ո՞նց է այդ փառքը սուրբը, երկնքում ինչ ես անելու, ոսկի տներ ես ունենալու, ոսկի ավտո ես քշելու, կամ չգիտեմ, բրիլյանտի ջեսի մնչեր ես ունենալու, չկա գրված ոչ մի բան այդ մասին։ Ուրախություն անելու։ Այսօրվա քո ուրախությունը երկնքի կյանքում, այդ օրվա ուրախությունը վաղվա օրվա ուրախությանը նման չի լինելու։ Փառքից փառք անելու, ավելի շատ է վաղվա ուրախություն լինելու։ Մյուս օրվա ուրախությունը սրանից է շատ լինելու, շատ, անընդհատ sense ուրախությունից ուրախություն, զանզրություն չկան դե։ Տեսեք, մի փոքր բան ասեցի ես երկնքի արքայության մասին, մեր ուղեղը արդեն այն բանի պես կարող է կախի։ Իրականում շատ ժամանակ կարող ասենք ուրախանանք ինչ որ տեղով հոգևոր հասակունիկ ուրախանա այս խոսքերից։ Ով չէ կարող ասես ինչ ես խոսում, ոնց, սենց է գրված։ Սիրելի հարց տվող, եկեք երկնքի արքայությունը մեր մեջ փնտրենք, Հիսուսը ինչ արեց, այսօր ինչ մենք անում ենք, այսօր մենք գանձ ենք հավաքում երկնքի համար։ Մենք տոմս ենք գնում երկնքի համար, որ մտնենք երկինք։ Երկրի վրա եթե մենք այդ տոմսը չգնենք, չունենանք, մի եղբայր ասում էր Սուրբ Հոգին է մեր տոմսը։ Շատ ճիշտ էր ասում, հոգևոր իմաստով որ մտածում ենք, Սուրբ Հոգուն որ չունենանք, երկինք չենք մտնի մենք։ Իսկ Սուրբ Հոգին, հոգի է, սրբության հոգին է, որը օգտագործում է մեր մարմնին, որը ղեկավարում է մեր մարմնին, որը ազատում է մեզի մեղքից, որը տալիս է մեզի հաղթություն, սրբությունն է տալի հաղթություն մեզի։ Ամեն։ Իսկ երկնքի նորից եմ կրկնում, էլի նորից եմ ասում, երկնքում դրախտում Հիսուսի հետ ենք լինելու, բայց ոնց, ինչ ենք անելու, հանդիպելու ենք Հիսուսը քարոզի մենք լսենք։ Հիսուսը հիվանդներին բուժելու է մենք ուրախանանք, երկնքում հիվանդություն, բժշկություն չի լինելու։ Ինչ անելու մեր ուղեղին անհասա։ Աստված ասում է, արա այն ինչ որ տրված է քեզ երկրի վրա։ Հավատարիմ մնա, դու կարժանանաս հավիտենականին։ Մենք հավատքով ենք անում դա, սիրելի քույրս եւ եղբայրս։ Հավատալով ենք անում։ Բարի ու արդար բան է։ Ես որ մտնում եմ աշխատանքի կներես ես ասեմ ժամանակը։
որ մտնում եմ աշխատանքի, ամսվա սկզբին ինձ ասում են, ամսվա վերջում ես գործ արեցիր, մի ամիս աշխատեցիր, այսքան աշխատավարձ ես ստանալու։ Ես հավատում եմ, որ կստանամ, դրա համար եմ մի ամիս աշխատեմ։ Բոլոր մարդիկ հավատքով են աշխատում։ Նույնը մեր երկրի վրայի աշխատանքը հավատքով է, անես վարձ կստանաս, երկնքում ունես դու քո հատուցումը։ Դրա համար ուրախացեք, փառք տվեք Աստծուն ձեր մեջ, հենց խաղաղությունը ձեր մեջ գտակ, ուրախությունը ձեր մեջ գտակ, իմացեք երկնքի արքայությունը գտել եք ձեր մեջ։ Պահեք, պաշտպանեք այդ երկնքի արքայությունը, մինչև ձեր ծերության, մինչև մարմնավոր, երկրավոր կյանքը կանցնի, այն ժամանակ նորից մի հատ պատմություն հիշեցի, մի հատ եղբայր ասում էր, նման է այս կյանքը այն ձվին, ձուն, որ թուղթի տակ են դնում, այդ ձվի մեջ գտնվող հավի ձագին, ճտին։ Այդ ձվի մեջ, որ այդ ճտին ասես արև կա, դուրսը ծով կա, բնություն կա, ասես բաներ կա, այդ ճուտը չի տեսել ձվի մեջ, չի հասկանա, ինչքան ուզում ես բացատրի։ Ոչ լսեր այդ մասին, ոչ տեսեր։ Բայց երբ որ ժամանակը հասնում է, ջարդվում է ծուտը, նույնը արդեն ինքն իր աչքով տենում ամեն ինչը։ Նույնը այսպես ելնելու է մեր հետ, մեր երկրավոր վրանը թողելուց հետո։ Այսքանը Մեգանյան։ Այո եւ ամեն։ Աստված շատ օրհնի քեզ էլ, մեզ լսողներին էլ, կրկին անգամ գրեք, զանգեք, եթե հարցեր ելի կառաջանան։ Աստված շատ օրհնի ձեզ, մնաք խաղաղության մեջ։ Տեր օրհնի բոլորին։